Բարև ձեզ։ Կենտրոնի եթերում սեպտեմբերի 3-ի անցուդարձն է։ Ես Արթուր Հակոբյանն եմ։ Առաջիկա րոպեների ընթացքում կծանոթանանք օրվա ամենակարևոր ու քննարկված թեմաներին։ Միասին կթերթենք մամուլի ուշագրավ հրապարակումները։ Կրակոցներ Երևանում։ Հրազենային վնասվածքներով Աջափնյակ վարչական շրջանի Հալաբյան փողոցից տարբեր հիվանդանոցներ են տեղափոխվել 4 քաղաքացի։ Նախնական տեղեկությունների համաձայն վիրավորներից 2-ը հանցագործ աշխարհում մեծ հեղինակություն համարվող օրենքով գող Արմեն Կանևսկոյի և քրեական հեղինակություն Արտյոմ Կանևսկոյի քրոջ որդիներն են։ Դեպքի վայրը Հալաբյան 53 շենքի դիմացի խաղահրապարակն է, որտեղ հայտնաբերվել են առնանման հետքեր, կրակված պարկուճներ և հողաթափեր։ Սերժ Սարգսյանի և մյուսների գործով դատական նիստը հետաձգվել է։ Հայաստանի երրորդ նախագահը այս անգամ ևս չի ներկայացել դատարան։ Նրա պաշտպան Ամրամ Մակինյանը հայտնել է, որ Սերժ Սարգսյանի մոտ արձանագրվել է սուր շնչառական վարակ։ Դատախազը, սակայն, կասկածի տակ է դրել Սարգսյանի առողջական վիճակը և ընդգծել է, որ դատարանի ներկայացված բժշկական փաստաթղթի բովանդակությունից պարզ չէ, թե ներկա պահին Սերժ Սարգսյանը օբյեկտիվորեն զրկված է եղել դատական նիստին մասնակցելուց, թե ոչ։ Այստեղ նշվում է, որ ջերմաստիճանի բարձրացում է եղել և կանչ է գրանցվել։ Հիմա ջերմաստիճանն իջել է, թե նորից բարձր է, հարցրել է դատախազը, որից հետո Սերժ Սարգսյանի պաշտպանի ու դատախազի միջև վիճաբանություն է տեղի ունեցել։ Հուսաստանի Դաշնություն մեկնելու պահանջով քաղաքացիները այսօր հերթական անգամ կառավարության դիմաց բողոքի ակցիա են անցկացրել։ Ամեն ամիս սպասում ենք, որ բացվի, հետ գնանք, դրա համար աշխատանք չենք փնտրում, ասել են ակցիայի մասնակիցները։ Դեսպանատունն ասում է, սա մեր գործը չի, դիմեք կառավարություն։ Կառավարությունից ասում են, մենք չենք մեղավոր, դիմեք դեսպանատուն։ Ուր գնանք, անընդհատ հետաձգում են, ասում են սպասեք, թող գա ինչ-որ պաշտոնյա կոնկրետ ժամկետներ ասի, ասել են բողոքի ակցիայի մասնակիցները։ Կառավարության դիմաց ակցիայի մասնակիցների հետ հանդիպել է Սփյուռքի գործերի գլխավոր հանձնակատար Զարե Սինանյանը։ Նա նշել է, որ սահմանները բացելու վերաբերյալ Ռուսաստանի հետ բանակցում են Պարետատունը և Արտաքին գործերի նախարարությունը։ Այնուհետև քաղաքացիները շարժվել են դեպի արտգործնախարարություն, որտեղ թեժ խոսակցություն են ունեցել Զորաբ Մնացականյանի հետ։ Իրոք մարդի կարավոր վիճակի մեջ են, մեկի տունն է քանդվում, մեկը իր ամեն ինչից, գործից, ստեղծածից ընկել է, թող լուծեն ես հարցը։ Կոնկրետ պատասխան տան, ասենք Ռուսաստանի հետ հարաբերություններում ես վիճակն է, հիմա հնարավոր չի բացել, ձեր գլխի ճարը տեսեք, մի կերպ ապրեք, մինչև լուծեն։ Ոչ մի պատասխան մեզ չեն տալի, ինչքան կարելի է մեզի արհամարհել։ Պարետատունն է վարում դրանով այդ բանակցությունները, պարետի պետք է այդ հարցը քննարկել արտգործնախարարության հետ։ Մենք չենք բանակցություններ վարում, մենք
սփյուրքով ենք զբաղվում, Հայաստան սփյուրք կապերով։ Դուք ասում եք թողեք մենք գնանք։ Հարազատներ, մահամեր ձա։ Ժողովուրդ ջան, թողեք մենք գնանք, նշանակում է գնացեք, բայց ես չեմ թողելու։ Պարոն նախարար, ես չեմ թողելու, որտեղ այդ երկրի կանոններն են դեր։ Ինչի համար է դուք մեզի ճանապարհ։ Ո՞վ է ձեզ պահել։ Դու։ Ո՞նց ենք պահել։ Գնացեք։ Ո՞նց ենք գնալու։ Ես ասել որ ռուս ջան, զանգեք ասեք որ ժողովուրդ ջան, դու խոանոցային հարաբերություն։ Ոչ թե փոփոխություններ են անում, այլ փաստացի նոր սահմանադրություն է գրվում։ Կառավարության կազմում լուրջ փոփոխություններ կլինեն, որոշ նախարարներ պաշտոնին հրաժեշտ կտան։ Երևանի ավականու սեպտեմբերի 8-ին նիստը թեժ է լինելու։ Լիդերության կռիվ Սերժ Սարգսյանի եւ Ռոբերտ Քոչայանի միջև այս ամենի մասին գրել է Մամուլը։ Առաջարկում եմ ծանոթանալ օրվա ուշագրավ հրապարակումներին եւ էլեկտրոնային կայքերի դիտարժան թեմաներին։ Ժողովուրդ, քրեական գործերը դոփում են տեղում։ Ինչ խնդիրների են բախվում դատարանում։ Վերջին շրջանում նախաքննական մարմինները բավականին ակտիվ ձևով տարբեր քրեական գործեր են հարուցում, փորձում են պայքարել քրեական ենթամշակույթի դեմ։ Նախկին պաշտոնյաների են ձերբակալում այդ մեղադրանքի շրջանակում։ Դրան զուգահեռ նոր խնդիրներ են ի հայտ գալիս։ Ինչի մասին է խոսքը, երբ փաստաբանները կամ քննիչները դիմում են դատարաններ որևէ մեղադրյալի խափանման միջոցի փոփոխության կամ այլ հարցերով, պարզվում է շատ դեպքերում դատախազներն ու դատավորներն արսակուրթի մեջ են, եւ հենց այդ պատճառով իրավապահ համակարգում նոր դժգոհություն է հասունանում։ Ավելին, ժողովուրդ օրաթերթի տեղեկություններով նույնիսկ եղել են դեպքեր, երբ այդ տարվա մարտ ամսից դատարաններ միջնորդություններ են եղել ներկայացված, սակայն դատավորներն արձակուրդում են եղել եւ գործը մինչ օրս չի քննվել։ Ստացվում է, որ քրեական գործերն ակտիվորեն հարուցվում են, սակայն վերջնարդյունք ստանալ չի հաջողվում, գրում է թերթը։ Փաստ. Ոչ թե փոփոխություններ են արվում, այլ փաստացի նոր սահմանադրություն է գրվում։ Ինչպես հայտնի է, իշխանությունները նախաձեռնել են սահմանադրական փոփոխություններ, այդ նպատակով ստեղծվել է համապատասխան հանձնաժողով։ Չնայած այս նախաձեռնության հետ կապված տեսակետները տարբեր են, այդ թվում այն, որ սա հերթական թատերականացված բեմադրությունն է կամ որ սահմանադրական հանրաքվեն հազիվ հնարավոր լինի անցկացնել 2 տարի անց եւ այլն, այդուամենայնիվ սահմանադրական բարեփոխումների հանձնաժողովը հատկապես վերջերս նկատելի ակտիվություն է դրսևորում եւ պարբերաբար հիշեցնում իր գոյության մասին։ Բար հրապարակեն նետվում առաջարկվող տարբեր փոփոխությունների վերաբերյալ տեղեկություններ։ Վերջինը վերաբերում է գերագույն դատարան ստեղծելու դրույթին։ Փաստ թերթի տեղեկություններով բովանդակային առումով լերիվ այլ իրողության հետ գործ ունենք։ Ըստ մեր աղբյուրների փոխանցման հանձնաժողովը փաստացի ոչ այնքան սահմանադրական փոփոխությունների նախագիծ է նախապատրաստում, որքան ըստ էության նոր սահմանադրություն է գրվում։ Բանն այն է, որ գրեթե ամբողջությամբ նախատեսում են փոխել սահմանադրության մի շարք առանցքային դրույթներ, ինչը դժվար է սոսկ փոփոխություններ որակել։ Ըստ տեղեկությունների չի փոխվելու կառավարման համակարգը, մնացած առանցքային հատվածներում առաջարկվելու են խորքային եւ բովանդակային փոփոխություններ, որոնք համապատասխանում են գործող իշխանության քաղաքական քիմքին։ Ի դեպ, մեր տեղեկություններով հանձնաժողովի ընդդիմադիր անդամները զգալի տարակարծություններ ունեն մի շարք փոփոխությունների հետ կապված, գրում է թերթը։ Հրապարակ. Արթուր Դավթյանի փարիսեցիությունը 3 ապօրինի ցակում ունեցող գույքը բռնագանձող դատախազներին դիպլոմներ են հանձնել եւ գլխավոր դատախազ Արթուր Դավթյանը հայտարարել է. դժվար է գերագնահատել օրենքով ընձեռված պետական այս աննախադեպ գործիքակազմի պատմական նշանակությունը։ Աներկբա է Հայաստանում սոցիալական արդարության վերականգնման գեներացված օբյեկտիվ հանրային ակնկալիքներն իրացնելու լուրջ եւ պատասխանատու հնարավորություն է ընձեռվել։ Սոցիալական արդարության վերականգնման ուղղությամբ լրջագույն քայլեր ենք ձեռնարկել նշված օրենքի իրացմամբ։ Հիշեցնենք, Դավթյանը 2006 թվականից աշխատել է դատախազությունում, եղել է մարդու դեմ ուղված հանցագործությունների վարչության դատախազ, 2012-ից Շենգավիթի, 2013-ից Երևանի, իսկ 2016-ից գլխավոր դատախազ։ Ինչն էր խանգարում, որ այդ պաշտոններում թույլ չտար գույքի ապօրինի ձեռքբերում, ժամանակին իրականացներ իր պարտականությունները, որպեսզի այսօր ստիպված չլիներ արդարության վերականգնման մասին փարիսեցիական ելույթներ ունենալ։ Փաստ. Կառավարության կազմում լուրջ փոփոխություններ կլինեն, որոշ նախարարներ պաշտոնին հրաժեշտ կտան։ Իշխանության գալուց հետո Նիկոլ Փաշինյանին ուղված քննադատությունների մեծ մասը կապված է նրա իրականացրած կադրային անհաջող քաղաքականության հետ։ Անընդհատ շեշտվում է, որ Փաշինյանի նշանակած նախարարներից ու մարզպետներից շատերն իր համար ավելորդ գլխացավանքի պատճառ են, եւ որ բոլորի փոխարեն աշխատում է Փաշինյանն ինքը։ Կառավարական մեր աղբյուրի փոխանցմամբ առաջիկայում իրենց պաշտոններին հրաժեշտ կտան 2-3 նախարարներ։ Ի դեպ, ուշագրավ է, որ կոնկրետ այս փոփոխությունների առումով նշյալ 2-3-ի մեջ չեն նշվում առողջապահության նախարար Արսեն Թորոսյանի եւ կրթության, գիտության, մշակույթի եւ սպորտի նախարար Արայիկ Հարությունյանի անունները, գրում է թերթը։
Ժողովուրդ Երևանի ավականու սեպտեմբերի 8-ին նիստը խոստանում է թեժ լինել։ Ինչ փոփոխություններ են սպասվում։ Ինչպես հայտնի է, այդ օրը նախատեսված է Երևանի փոխքաղաքապետի ընտրություն, որի համար բուրըն ընթացք է կանխատեսվում։ Բացի այդ, նախատեսված է նաև աղմկահարույց ու դժգոհություններ հարուցած փոփոխություններ անել ավականու նիստերի անցկացման կարգում։ Առաջին հերթին առաջարկվում է փոփոխություն կատարել վարչական շրջանների ղեկավարների և քաղաքապետարանի աշխատակազմի հետ հարց ու պատասխանի ռեժիմում, սահմանելով, որ դրանք ամենամսյա պարբերականության փոխարեն տեղի ունենան 2 ամիսը 1 անգամ։ Որպես պատճառաբանություն նախագծի մեջ բերվում է, թե ավականու ընթացակարգով այժմ թույլ կտրվի օրակարգային հարցերից դուրս ելույթ ունենալ։ Այս փոփոխությունն ամենաշատն է քննադատվել ընդդիմադիր խմբակցությունների կողմից, որոնք հարց ու պատասխանի ամենամսյա լինելը շատ են կարևորում։ Ավելին, նախկինում ՀՀԿ իշխանության օրոք հենց ավականու ելքխմբակցության անդամների առաջարկով է փոփոխություն արվել այս կարգի մեջ և հնարավորություն է ստեղծվել հարց ու պատասխան ունենալ ամեն ամիս։ Հիմա փաստորեն իշխող իմ քայլը խմբակցությունը գնում է ՀՀԿ-ի հետևից, պատարածնելով կարգը։ Բացի այդ, իշխող խմբակցությունը ցանկանում է վերացնել խմբակցության ղեկավարների կողմից արտահերթ ելույթներ ունենալու իրավունքը, այն վերապահելով ամբողջ խմբակցությանը, ու քանի որ ակնհայտորեն Հայկ Մարությանը նպատակ է դրել լրացնել ավականու ընդդիմադիր սակավաթիվ անդամներին, այս փոփոխության քննարկումը բնականաբար խոստանում է թեժ լինել, գրում է հերթը։ Հրապարակ. Իշխանությունը նորից օրակարգ է բերել աղմկահարույց օրինագիծը, որը մերժել էր հուլիսին։ Խոսքը ժամանակավոր անաշխատունակ պատգամավորներին գրավոր քվեարկության իրավունք տալու մասին է։ Գործովորենքով պատգամավորը նախապես կարող է տեղեկացնել քվեարկության մասին միայն այն դեպքում, եթե մեկնելը գործուղման։ Առաջարկվում է հիվանդ պատգամավորներին էլ հնարավորություն տալ քվեարկելու գրավոր։ Նույնն է առաջարկվում նաև ազգային ժողովի խորհրդի անդամի, նաև հանձնաժողովի անդամի համար։ Ժամանակավոր անաշխատունակության թերթիկը և քվեարկության մասին նամակը փակ ծրարով հանձնաժողովի նախագահին կամ նրան փոխարինողին պետք է հանձնվի քվեարկությունից գոնե 3 ժամ առաջ։ Այս փոփոխության անհրաժեշտությունն առաջացել էր կորոնավիրուսի պատճառով, քանի որ պատգամավորներ էին վարակվել, սակայն երկրորդ ընթերցման ժամանակ այն կոշտ քննադատության արժանացավ նաև ազգային ժողովի նախագահի կողմից և մերժվեց։ Տպավորություն կար, որ այլևս չի վերադարձվի օրակարգ։ Իսկ վերադարձրել են, որ առաջիկայում կարևոր քվեարկությունների ժամանակ բացակայությունների պատճառով օրինագծերի անխափան ընդունումն ապահովեն, գրում է հերթը։ Ժամանակ. Լիզերության կռիվ Սերժ Սարգսյանի և Ռոբերտ Քոչարյանի միջև։ Սերժ Սարգսյանի մամուլի ասուլիսին հաջորդեց Ռոբերտ Քոչարյանի հարցազրույցը ռուսական RBK հեռուստաընկերությանը։ Տպավորությունն այնպիսին է, որ նրանց միջև հերական մրցակցություն է ընթանում լիզերության համար։ Սարգսյանն իր ասուլիսում փորձում էր համոզել, որ 2016 թվականի ապրիլյան պատերազմում Հայաստանը հաղթանակ է տարել, իսկ Քոչարյանը Սարգսյանին ըստ էության մեղադրեց 2018 թվականին իշխանությունը կանխատեսելի գործ չի փոխանցելու անկարողության մեջ։ Մինչդեռ 2008-ին ինքը իշխանությունը հանձնել էր Սարգսյանին։ Հրապարակ. Փաշինյանը Թավշյա հեքիաթների մասով կարգադրություն է արել։ Գյումրեցի Արմենիա հեռուստաընկերության նախկին պրոդյուսեր Ռուբեն Մխիթարյանը Թավշյա հեքիաթներ անվանումով տեսաշար է սկսել, որտեղ բացահայտում է Նիկոլ Փաշինյանի այն խոստումները, որոնք 2 տարում կյանքի չեն կոչվել։ 2 տեսանյութ արդեն հրապարակվել է, 3-րդի անոնսն է հրապարակվել։ Մենք տեղեկացանք, որ արդեն 8 ֆիլմ նկարահանվել է, որոնք հերթով կհրապարակվեն։ Տեղեկացանք նաև, որ Նիկոլ Փաշինյանը կարգադրել է ուշադիր լինել, և եթե Մխիթարյանը փորձի նկարահանել հերթական չաշխատող հիմնարկը, չկայացած ձեռնարկը, դա բացատրեն կորոնավիրուսի համաճարակով։ Այսպիսին էր սեպտեմբերի 3-ի անցուդարձը։ Հետևեք մեզ ամեն օր Էպիկենտրոնի թողարկումից անմիջապես հետո։ Կներկայացնենք մամուլի ուշագրավ հրապարակումներն ու կքննարկենք սոցիալական ցանցերի ամենահետաքրքիր գրառումները։ Ես Արթուր Հակոբյանն եմ, ցտեսություն։